Ջարնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Բանկարապետյան, խնդրեմ ներկայացրեք ձեր դիտարկումները, ինչն է ձեզ մտահոգում այս ժամանակահատվածում, խնդրեմ։ Շնորհակալություն, ես ուզում եմ սկսել իմ դիտարկումներից առաջ ասեմ ես ով եմ, դրանից պարզ կդառնա նաև իմ աշխարհայացքի սկզբունքների աղբյուրը. Ես Նավասարդյան Աշոտի հետ և մնացածների հետ Հայաստանի իսկական հանրապետական կուսակցության հիմնադիր անդամներից եմ։ Եվ մեր հիմնական հրճակվող փաստաթղթի հրճակագրի համահեղինակը։ Ինձ մտահոգում է այն, որ սկսած նրանից մեր պայքարի ամենաառաջի օրերից երբ որ մեր ազգը շատ հրապուրված էր ՀՀՇ-ով, և գոգորում էին մեր ազգակիցները նաև Լենին պարտիա Գորբաչով, ՀՀՇ-ն տարավ ի սկզբանե մեր ազգը սխալ ուղությամբ, երբ որ մենք որպես հանրապետական կուսակցություն, որպես անկախության, որը կազմավորվեց անկախության բանակի հիմնական հրամանատարներից, երբ որ մենք ասում ենք, որ մենք միակ ուղին անկախ Հայաստանի անկախության վերականգնումն է, ինչև է Հայաստանը ՀՀՇ-ի կողմից ուղղորդվեց Լևոն Տեր-Պետրոսյանի կողմից ի սկզբանե սխալ ճանապարով, և ցավոք սրտի մեր իմաստուն հերոս ազգը հետագա իր ընտրություններում հայկական պետականության առաջին դեպքերի կատարեց սխալ ընտրություններ, ինչի համար, եթե հարկ լինի ես կասեմ մի քիչ ավելի ուշ, բայց այն, ինչ որ կատարվում է հիմա, դա իմ համար արդեն, ինչ ասեմ, բացարձակապես անհասկանալի է. Եթե հայկական պետությունը մենք պատկերացնենք որպես հայկական կաղնի, ուրեմն ՀՀՇ-ի ժամանակ և հետո սկսեց անբարենպաստ քաղաքական և տնտեսական պայմանների հետևանքով սկսվեց տերևաթափը, հետագա նախագաների Քոչարյանի և Սերժ Սարգսյանի ժամանակ տերևաթափը անցավ արդեն այն աստիճանի, որ ճյուղերը սկսեցին թափվել, ապա հիմիկվա իշխանությունները անցել են հայկական կաղնու արմատներին նրա ոչնչացմամբ, իսկ եթե դա հանկարծակի նրանց հաջողվի, հայ ազգը որպես հազարամյակների եկող ազգ, որպես այդպեսի կորցնի իր ինքնությունը, և վերջի վերջո դա կլինի ուղղակի դավաճանություն սկսած հայ նահապետից մեր մնացած բոլոր նախնիների մեր ցեղասպանության ենթարկված նախնիների և ընդհանրապես սա հայահատությունը, ինչի համար, որովհետև ինչի վրա է հիմնվում ազգի ազգը, նրա մտածելակերպը, տրանք են եկեղեցին, լեզուն, բարոյական օրենքները, իսկ այն ինչ որ կատարվում է այսօրվա իշխանության օրոք, դրանք նրանց բոլոր գործողությունները ուղված են այդ իմ վերանշած երեք փաստարկները, դրանք հայկական կաղնու արմատներն են, եթե դրանք վնասվեն, մենք որպես ազգ դադարենք գոյություն ունենալուց, եկեղեցու շնորհիվ, երբ որ չենք ունեցել երկար դադարեր
պետականություն եկեղեցին պահպանել է մեր ինքնությունը եւ հիմա կկրճատել եկեղեցու պատմությունը ծրագրերից եւ որոշ անկիրթ այսօրվա կառավարությունը ես գտնում եմ մեր ամենաանկիրթ կառավարությունն է ամենաանկիրթ լավագույն դեպքում իսկ իրականությանը մոտիկ է դա որ նրանք կատարում են մեր թշնամիների թելադրած ծրագիրը այլ պատճառաբանություն ես չեմ գտնում ոնց կարելի է այն ինչ որ արվում է հիմա հարց է ցակում ինչի համար եմ ես պնդում սա որովհետև արտաքին քաղաքականությունում մեր այսօրվա իշխանությունները ոչ մի հստակ հայա նպաստ ոչ մի առանցքտաս չկա նոր հակահայկական թերմին բանարեց Ղարաբաղի համայնք էս ինչ բանա ես պատիվ ունեմ լինելու նաև Հայաստանի երկրապա միության հիմնադիր անդամներից եւս մենք կկրվել ենք մեր շատ ընկերներ իրանցքի արյուն ու կյանքն են տվել նրա համար որ մենք ոչ միայն պահպանենք մեր տարածքները այլև պահպանենք մեր ազգի ինքնությունը մեր հոգին ու մտածելակերպը մեր լեզուն մեր հայոյելը վերջո ցանկացած պետություն պետք է ցույց տա մեր ազգի վերջնական նպատակը որը նշված է եղել մեր հանրապետական կուսակցության 90 թվականի հրճակագրում ես ցույց կտամ ինձ մեջ վերում անեմ այստեղից հայ ազգը ինչպես եւ ամեն ազգ իրավունք ունի իր ինքնորոշվելու հաշվի առեք որ սա գրվել 90 թվականին երբ որ դեռ մենք ինքնորոշված չէինք իր ազգային տարածներում եւ իր ազատ ու անկախ հայրենիքում հարազատ մնալով իր հոգեվոր ու բարոյական ակունքներին այն ժամանակ է նշված հարազատ մնալով իր հոգեվոր ակունքներին հազարամյակներում մշակված իր ազգային նկարագրին կերտել իր ուրույն քաղաքակրթությունը բարոյականությունը եւ մշակույթը Ուրեմն մենք այն խնդիրը, որը որ նշված է այստեղ, վերջնական խնդիրը ազատ անկախ միացյալ Հայաստանն է։ Կրկնում եմ միացյալ Հայաստանը։ Դա մեր վերջնական նպատակն է լինելու մինչև այն պահը, երբ որ այդ միացյալ Հայաստանը գոնե Սևրի պայմանագրի նշված սահմանում վերականգնվի։ Դա է լինելու մեր նպատակը։ Ինչ ունենք այսօր եւ այս ամենից դուրս գալու տարբերակը ո՞րն է ձեր կարծիքով։ Մենք խնդրեմ շատ ճիշտ հարցա ես դուրս գալու տարբերակը միակն է այս գոյություն ունեցող իշխանությունը պետք է հրաժարական տա ինչի համար որովհետև նա չի ցույց տալիս մեր նպատակը չի ասում որ մեր ազգի նպատակը միացյալ Հայաստանն է եթե մենք ազգին չի ցույց տրվում այն նպատակը ինչի շնորհիվ ուր նա պետք է ընդանա չի կարող մի հայ ազգի պես ազգը որը որ աշխարհացպես փյուր ազգ է մեզ պետք է ընդանուր մի նպատակ դա մի միացյալ Հայաստանն է նա
Esorva kaka ravarutuna izurchi vor ցույց չի տալի այդ նպատակը ես ինչքան էս արդեն ավելի քան 2 տարվա ընթացքում մի բառ չեմ լսել թե մեր վարչապետի թե մեր կա կառավարության անդամների մասին թե ուր է ընդանում հայկական պետությունը ուր է տանում պետությունը մեր ազգին իսկ նրանց թե ներքին թե արտաքին քաղաքականությունը ես նորից եմ կրկնում դրանք բերում են հայկական քաղաքականու գավիժմանը գիտեք ինչ լավ կլիներ սահմանադրությամբ բայց այն ինչ որ ես տեսնում եմ որ նույնիսկ ազգային ժողովում նրանց իշխանության գալից հետո ընդունում են օրենքներ որոնք սահմանապակում են հայ ազգի ազատ ուրեմն կարծիքի արտահայտումը դա միտումնավոր արվում նա սկզբից եկավ ասեց որ իշխանությունից չի կարչելու եթե ուրեմն հարկ լինի նա անմիջապես հրաժարական կտա բայց ինչու է պարոն վարչապետ այդ պապարագայում ընդունում օրենքներ որոնք խանգարելու են հայ ազգի կարծիքը արտահայտելուն Եթե սա սահմանադրությունով չլինի, այն փոփոխությունները, իսկ դա ես չեմ կարծում, որ այս պահին հնարավոր է, նրա ուզածն էլ դա է, այդ պատճառով նա այս սահմանադրական դատարանի այս գահավիժման գործընթացը ուրեմն բերեց, որ նա ըստ իրենց ամեն նրանց հայկական գործողությունները իրավական հիմք ունենան բայց դա անհնարին է որովհետև հայ ազգը իմ կարծիքով դեռ չի կորսրել իր ամրությունը իր նպատակները եւ վերջիվերջո ես ուզում եմ հարց տամ հայեր հայ ազգ ինչ նոր ուրեմն քայլեր հակահայկական պետք է դուք տեսնեք կառավարության եւ կառավարության կողմից որ հասկանաք վերջի վերջո որ սրանք ինչ որ արվում է այս իշխանության կողմից դա հայկականության հետ ոչ մի կապ չունի որ այն լիբերալ կոչված ուրեմն արժեքները որոնք ուզում են հրամցնել մեզ դրանք հայկական չեն եւ բացի ամեն ինչից դա այն խնդիրները չեն որոնք հիմա ծածկած են շատ սուր հայ ազգի առաջ դրանք հաստատ դրանք չեն ես ուզում եմ դիմել որ ազգին որ դադարեն իրենց էս պասիվ ընդունումը այն փաստերի որոնք որ կատարվում են որոնք որ պատատվում են ազգին ես դա ասում եմ ուզում եմ դիմել թե որպես ազատամարտիկ մեր ազատամարտիկներին թե որպես գիտության ոլորտի ես 8 տարի գիտության ակադեմիայի ոլորտում եմ աշխատել թե գիտության մարդկանց թե մշակույթի ներկայացուցիչներին միմիտե դուք չեք տեսնում ինչ է կատարվում միջը չեք հասկանում որ մեր արմատներն են կտրում արդեն ոչ թե ճյուղերը եւ ես ուզում եմ մեր մտավորականությունը պատմաբաներից ես անձամբ ճանաչում եմ միայն հարգելի Աշոտ Մելքոնյանին ես ուզում եմ որ նրանք կազմակերպում եւ ոչ թե այսպես
խորհրդատվական իրենց խոսքը ասել, այլ պահանջատ իրական, որ սա այսպես չի։ Մենք են հինավուրց ազգն ենք, աշխարում քիչ այդպես ազգ կա, որը լեռնաշխարին է անուն տվել, հայկական լեռնաշխար, սրանք վեր են գալում անատոլիական էսիս բանա։ Մեր ազգը բան ունի ասելու աշխարին, հասկանում եք, իսկ մեր արմատները կկտրելով մեզ ուզում են կկցեն որպես այս գլոբալիզացիայի մի փոքրիկ փայտի մաս, տաշեղ, չի կարելի այդպես։